Կոլումբիական լեգենդար հանցագործ եւ նարկոբարոն Պաբլո Էսկոբարի անունը հավերժ կմնա պատմության մեջ։ Նրան իզուր չէին անվանում տեղի արքա, քանի որ իրեն ուներ բացարձակապես ամեն ինչ. հսկայական իշխանություն, ճանաչում հանցագործ աշխարհում, լիակատար ամենաթողություն եւ իհարկե գումարներ, առասպելական գումարներ, որոնք հոսում էին իր գրպանը արյան գետով։ Եթե հետաքրքրեց, հավանեք տեսանյութը եւ բաժանորդագրվեք ալիքին։ Իսկ մենք ձեզ կպատմենք նրա մասին, թե ինչպես է պատմության ամենահարուստ հանցագործներից մեկը ծախսել իր միլիարդները։ Եթե պատրաստ եք, սկսեցինք։ Ընտանի կենդանիներ։ Իսկ դուք ինչ կանեիք, եթե ձեր տիրապետության տակ հայտնվեին միլիարդավոր դոլարներ։ Օրինակ, ահա Պաբլո Էսկոբարը գումարների մի մասը որոշել է ծախսել ոչ մեծ քանակի գետաձիերի գնման վրա։ Նա պահում էր դրանց իր կոլումբիական շրայլ կալվածքի անօրինական գազանանոցում։ Իհարկե, այլ էկզոտիկ կենդանիների հետ միասին։ Անսովոր գնում է, այդպես չէ, այն բանից հետո, ինչ Էսկոբարին 1993 թվականին սպանեցին, կառավարությունը իր գազանանոցի բնակիչների մեծ մասին ուղարկել է տեղական և միջազգային կենդանաբանական այգիներ, բայց դրանցից 4 գետաձիերին շատ բարդ և վտանգավոր է եղել բռնելը և տեղափոխելը, դրա համար Աֆրիկայից բերված կաթնասուններին բաց են թողել։ Եվ գիտական հետազոտությունների համաձայն, դրանց ապրելակերպը մեծ սպառնալիք է ներկայացնում կոլումբիական էկոհամակարգի համար։ Հոսիենդա Նապոլես։ Երբ միջին վիճակագրական մարդը իր համար տուն է ընտրում, դա որպես կանոն բավական համեստ է լինում։ Իսկ եթե ձեզ ունեք այնքան գումար, ինչքան որ ունեցել է Պաբլո Էսկոբարը, ապա ընտրությունը միայն մեկն է՝ շքեղ տուն բոլոր հարմարություններով։ Ավելի կոնկրետ, դա այնքան էլ տուն չէ, այլ վիլա, որը վերածվել է իրական զվարճանքների այգու։ Իհարկե, դժվար է զուգահեռ տանել պատմության ամենաչար մարդկանցից մեկի և զվարճանքների այգու միջև, բայց փաստը մնում է փաստ։ Հոսիենդա Նապոլեսը տեղակայված է Կոլումբիայի Պուերտո Տրիումֆո քաղաքում։ Այս թեմատիկ այգու տարածքում կարելի է այցելել գազանանոց, ցլերի մենամարտի ասպարես և նաև մասնավոր սեփականություն տեղի թագավորի կյանքի մասին հիշեցումով։ Անգամ վախենալու է պատկերացնել, թե ինչ գումարներ կարժենար նման շքեղ վիլայի կառուցումը, չնայած Էսկոբարի համար ավելի հավանական է, որ այդ արժեքը եղել է ինչպես Կաթիլո օվկիանոսում։ Լա Կաթեդրալ։ Այդ վայրը նաև անվանվում է Պաբլո Էսկոբարի բարձր հարմարավետությամբ բանտ, որը հենց ինքն էլ կառուցել է իր համար։ Նարկոբարոնները և իրեն մտերիմ համախոհները այդտեղ են անցկացրել իրենց կալանքի շուրջ 13 ամիսը։ Սովորականում կալանավորներին հատկացվում է նեղ բանտախուց, կոշտ մահճակալ և մի քանի ոչ բարեհամբույր հարևաններ, բայց ոչ Էսկոբարի դեպքում։ Այս մարդը ինքնուրույն է ծրագրել վայրը, որտեղ անցկացնելու էր իր կալանքը։ Նա հատուկ հող է գնել իր բանտի համար, որից հիանալի տեսարան է բացվել։ Դա էլ քիչ է, կառավարության հետ համաձայնությունների շրջանակներում անգամ ինքն է իր համար պահակներ ընտրել։ Մտածում եք սրանով վերջ, ոչ։ Բանտը իր տնից շատ մոտ էր գտնվում։ Դրա համար Էսկոբարը ամեն օր կարող էր տեսնել իր ընտանիքին հեռադիտակի միջոցով և խոսել աղջկա հետ հեռախոսի օգնությամբ։ Պատկերացնում եք, նա անգամ իրավունք ուներ հեռանալ և հետ գալ, երբ ցանկանա։ Բանտային խցիկները նույնպես ոչ ստանդարտ տեսք ունեին։ Այս չակերտավոր բանտում կային շքեղ ննջասենյակներ հարմարավետ կահույքով և բոլոր հարմարավետություններով, ջակոզիներ և լողավազան, մարզասրահ, շոգեբաղնիկ, ուղղաթիռային հարթակ, բիլիարդի սենյակ, արբանյակային հեռուստատեսություն, նաև գաղտնի պահեստ զինամթերքով։ Կալանքի տակ գտնվելու ժամանակ էլ Էսկոբարը կարողանում էր առանց որևէ խնդրի վերահսկողության տակ պահել իր ամբողջ բիզնեսը, օրական աշխատելով տասնյակ միլիոնավոր դոլարներ։ Բայց ամենից շատ զարմացնում է այն փաստը, որ Կոլումբիայի ազգային ոստիկանությանը արգելվում էր 20 կիլոմետրից ավել մոտենալ Լա Կաթեդրալին։ Իսկ հիմա կանցնենք տեսանյութի հաջորդ հատվածին։ Իրական դրախտ։ Մինչ այն, երբ Պաբլո Էսկոբարը դարձավ աշխարհի ամենահետապնդվող մարդկանցից մեկը, նա հաճախ էր լավ ժամանակ անցկացնում Մայամիի իր մեծ և հարմարավետ տանը։ Դրանում կար ամեն ինչ՝ բարեկարգված բակից, ոչ ստանդարտ լուսավորումից և մեծ ավտոտնակից սկսած, մինչև ընդարձակ պատշգամբներ հանգստի համար,
բաց խոհանոց եւ դեկորատիվ լողավազան։ Անթիվ արմավենիները, որոնք շրջապատում էին Էսկոբարի սեփականությունը, ստեղծում էին հիասքանչ տեսարան եւ իրեն ստիպում առավելագույնս հարմարավետ զգալ։ Կարելի է վստահորեն ասել, որ Էսկոբարին ամեն դեպքում վատ ճաշակ չի ունեցել։ Ինքնաթիռ MK 3669X Երբ զբաղվում եք ձեր երկրում հստակորեն արգելված նյութերի վաճառքով, առավելագույնս ընդարձակությամբ ինքնաթիռը անհրաժեշտ է նրա համար, որ ձեր չափազանց ռիսկային ճամփորդությունները ավելի օգտակար դարձնի։ Երբ 80-ականներին մարդիկ տեսնում էին, թե ինչպես էր այս ինքնաթիռներից մեկը անցնում, նրանք ավտոմատ կերպով դառնում էին հանցագործության վկա։ MK 3669X-ը Էսկոբարի միակ ինքնաթիռը չէր։ Իրականում նրան թանկարժեք ինքնաթիռների մի ամբողջ հավաքածու ուներ, ինչպիսիք են DC-3-ը, որը արժե $200,000, և նաև 1.3 միլիոն դոլար արժողությամբ մի քանի TBM 700։ Ընդհանուր առմամբ, Էսկոբարին այնքան ինքնաթիռ ուներ, որ նա կարող էր բացել իր սեփական օդանավակայանը։ Ավտոմեքենաների հավաքածու։ Վստահենք, որ դուք Պաբլո Էսկոբարին չեիք ասոցացնի ինչ-որ համեստ ավտոմեքենաների հետ։ Այսքանից հետո ավելի սպասելի է, որ նա կվարեր ամենաշքեղ մեքենաները, բայց դա խորը մոլորություն է։ Բանը նրանում է, որ Էսկոբարը որպես կանոն գնում էր անպետք կամ էլ անբարեկարգ մեքենաներ։ Դա բոլորովին ոչ ստանդարտ հավաքածու է, որը սովորականում առկա է բազում հարուստների մոտ։ Բոլորից ամենաշքեղ մեքենան կարելի է համարել Mercedes 600 Pullman-ը։ Դժբախտաբար, համար մեկ հանցագործի միայն մի քանի մեքենայի է հաջողվել պահպանվել մինչ մեր օրեր։ Եվ դրանց էլ արդեն դժվար է մեքենա անվանել, ավելի շուտ այրված մետաղի կտորներ։ Բայց ամեն դեպքում հիմա կթվարկեմ այն մեքենաները, որոնք ունեցել է Պաբլո Էսկոբարը։ Դրանց թվում է Ferrari 308-ը, Mercedes 300 SL-ը և Renault 4-ը։ Բայց յուրահատուկ կիրք հանցագործը տածում էր Porsche մակնիշի մեքենաների նկատմամբ։ Նրա ավտոտնակում կային այդ մակնիշի երկու մեքենաներ՝ 356-ը և 935-ը։ Այդ մեքենաներով նա երբեմն մասնակցում էր մրցարշավերի։ Ասում են, որ հանցագործին ուներ նաև Rolls-Royce Phantom մեքենան, բայց այդ տեղեկատվության պաշտոնական հաստատում չկա։ Նաև լուրեր կային, որ Պաբլո Էսկոբարին ուներ ռազմական ինքնաթիռների հավաքածու, բայց դա նույնպես հաստատված չէր։ Իսկ այսքանով վերջ, ընկերներ, եթե հավանեցիք, դրեք լայք և միացեք ալիքին։ Շնորհակալություն դիտման համար և հաջողություն։